Sonra kalkışım var ötümeyle kumaşım ben böyle ayakımı bir görevle Artsakyan bir çift materyasını bir yavrum saat kamaların her yer sıkıntıya bir akıncı yüzeyi bozuk istedim derken ne yapmasak da kalkan duruyorsun dışarıda yapılır bir yavrum ekspektum yapacaklıklarına ne yapılır nakbatmak hiç mi yavrumlanması ne bozuk hiç bestay Bu inci şu tek kamakın verim, inci yok uzun da versiyonu ne ki herkes kızın en kosemi yardırman nasıl? Eto atlayın nari hatçen nari gidek bu yarıcak babak adı yarı hatı, şan çinayasın ama bader azdan espes asenka. Tuk cevabat hatı, bayce vatın, hayastan ve vatan hat, nefesine inci edelim, hayastan ve sahmanların, yedi sahmanları isimleriz. Kıntren, mamma devri duksuzlar, kanalın nefesine, rotsiyavari hastalarını. Բարև ձեզ, շնորհակալ ենք հրավերի համար։ Ներկայանամ, ես Մանուել Մանուկյանն եմ, Արցախյան այս պատերազմի վիրավորներից։ Մենք ստեղծում ենք մի միավորում, որտեղ հիմնականում ընդգրկված պետք է լինեն վիրավոր տղաները, և նպատակը կայանում է նրանում, որ այլևս անհնար է հանդուրժել այն ամենը, ինչ տեղի ունենում մեր երկրի սահմաններում։ Եվ այդ իսկ պատճառով մենք կոչ ենք անում բոլոր մեր հայրենակիցներին աջակցել և սատար կանգնել այս պայքարին, որովհետև խնդիրը դրված է մեր հայրենիքի և մեր պետության լինել չլինելու հարցն է։ Բոլոր վիրավոր տղաներին կոչ ենք անում համախմբվել անկախ նրանից, ով ինչ տարաձայնություն ունի, այսօր օրհասական պահ է և ամենավճռական պահին հենց այդ տղաներն են առաջին գծում կանգնած եղել Թուրքիա առջև, սակայն մեր ընկերները երբ որ զոհվել են, մենք խոստում ենք տվել, որ շարունակելու ենք պայքարել և թույլ չտալ, որպեսզի մեր հայրենիքը հանձնվի Թուրքին, սակայն մենք այլ բան ենք տեսնում այսօր, ուստի հանձնվելը ուղղակի կնշանակի դավաճանություն այն բոլոր զոհված ընկերների, ովքեր իրենց կյանքը չխնայեցին այդ Սուրբ Հողի համար։ Եվ իրականում այո, առանցքային դեր ունեն վիրավորում ստացած տղաները, շեշտ դրված է հենց այդ տղաների վրա, սակայն նաև պատերազմի մասնակիցները նույնպես կարող են միանալ, օգնել և աջակցել։ Այսօր մենք մեր ամեն ինչի նպատակը միայն մեկն է, պաշտպանելու մեր սահմանները, և հետևաբար դուք տեսնում եք այսօր ինչ է կատարվում և երկրի ներսում, և արտաքին սահմաններում, և ամեն օր վախի տակ քնելով, սահմանամերձ գյուղերում մեր հայրենակիցները վտանգի տակ լինելով, սա ուղղակի անթույլատրելի։ Իրականում մենք այս 6 ամիսների ընթացքում տարբեր բուժումների մեջ ենք եղել, հազիվ մեր առողջականը դեռ ամբողջությամբ կարգել չենք կարողացել բերել, սակայն ժամանակ չկա սպասելու, այդ թվում նաև ժամանակ չկա, որ իրականում քաղաքական պրոցեսները կարող են գնալ, կարող են շարունակվել, սակայն այդ քաղաքական պրոցեսները մեզ համար այդքան էլ էական և կարևոր չեն այս պահին, քանի որ սահմանի խնդիր կա, դրան ոչ մի բան չի խանգարելու, և բացի դրանից այսօր բազմաթիվ պրոբլեմներ և խնդիրներ կան կապված վիրավորների հետ, նրանց օգնելու, նրանց փոխհատուցելու, նրանց ապրելու, և կա անարտարացի գործողություններ, ուստի սիրելի պատերազմի ժամանակ վիրավորում ստացածներ, ես նորից ձեզ կոչ եմ անում, դուք եք պահել այս երկիրը, դուք եք եղել սահմանին, և այս երկրի տերերը դուք եք, և եթե դուք չեք խոսում այսօր, դուք լավ եք տեսնում, թե ովքեր են խոսում, դուք լավ եք տեսնում, թե ովքեր են իրենց ներկայացնում որպես երկրի տերեր, բայց դուք ձեր մարմնով կանգնել եք փամփուշների առաջ, և այսօր ամեն մեկ այդ մի անկյունում նստած տարապում եք, մի վերականգնողականում տարապում եք, տանջվում եք, իսկ շատ քչերը միգուցե կհասկանան, թե ինչ է դա նշանակում։ Իրականում դուք պետք է խոսեք, որ չխոսեն նրանք, ովքեր որ դրա իրավունքը չունեն։ Եթե դուք չեք խոսում, նրանք անընդհատ խոսելու են և ձեր նման արժանապատիվ մարդկանց հետին պլան են ուղարկելու։ Այնպես որ կոչս հետևյալն է, ոտքի կանգնեք, եկեք և համախմբվենք, որովհետև միանշանակ մենք դեռ ոչինչ չենք ծրագրել, չենք պլանավորել, քանի որ մենք ձեր կարծիքն ենք կարևորում,
Նաև մենք ձեզանից մեզանից մեկն ենք համարում ձեզ եւ պատրաստ ենք ձեզ հետ միասին շարունակելու մեր պայքարը։ Եվ խոսքը կփոխանցեմ մնացած բանախոսներին, վիրավոր տղաներին, ովքեր կներկայանան եւ հետո կշարունակենք արդեն ավելի մանրամաս։ Այո։ Շնորհակալություն հրավերի համար, ներկայանամ ես Իսուս Գևորգն եմ, 3 պատերազմի մասնակից, Պահեստազորային։ Ես վերջ պատերազմում, ասեն, ստացել եմ հետևյալ վնասվածքը, ասենք ոտ եմ կորցրել, ձեռ եմ կորցրել, կիսա։ Ինչ եմ ես կոչանում մեր ընկերներին, 5 կռվողներին, 90-ական շարժումներից, չէ՞ որ դա այս մեր ստեղծած երկիրն է։ Այն ժամանակ ոնց ենք մենք պայքարել, ազատագրել մեր հողերը հայկական։ Իսկ այս վերջի պատերազմի ժամանակ ինչ որ մի դավաճանության պատճառով հազնվեց հեշտ ու հասարակ ձևով, պայմանագիր ստորագրեց, այդ պայմանագիրն էլ հիմա չի գործում։ Ինչ ա նշանակում, խաղաղ ժամանակ գերի տանեն ու մտնեն մեր պետություն ու իրանց ազգան արտոնյալ։ Ես կոչ եմ անում իմ ընկերներին, իմ կռվող ընկերներին, բոլորին համախմբենք, մեզ պետքի, տեսնում եք, խոսում եմ մի բան, անում ու սամսեն ուրիշ բան, բոլորս պետք է համախմբենք, կանգնեք ոտքի, հնարավոր չէ, արդեն մեր հայրենիքին վիճակը լրիվ կործանված է։ Իմ խնդրանքս այն է, կոչին բոլոր ընկերներին, համախմբեն, միանան, փարգեք մեր հայրենիքը։ Այո, շնորհակալություն, ես Խաչիկ Իսունսն եմ, օրելի վիրավորում եմ ստացել վերջի պատերազմի ժամանակ կորցնելով ոտք, եւ ես էլ եմ, այսպես ասած, միանում բոլոր կոչերին, եւ ես ինքս էլ կոչ եմ անում, որպեսզի բոլորը միանան, համախմբվեն, որ քան որովհետեւ բոլորս էլ տեսնում ենք մեր հայրենիքի, մեր երկրի, մեր սահմանների վիճակը այսպես չի կարող շարունակվի, մեկ ինքներս պետք է արդեն գոնե ամեն ինչ անենք, որպեսզի ես կոպիտ ասած ես մնացածը պահվի, գոնե մնա, որովհետև դեռ շատ սերումներ կան, որ պետք է ապրեն եւ շարունակվի մեր ազգը։ Եթե կարելի է այս շարունակած եթե ավելացնել բան չունենք, ես մի քանի հարց ունեմ։ Ինչպես ձեր խոսքում արդեն նշեցիք, հարց երեքի դեռ բաց է, խնդրեմ յուրաքանչյուրը մեկնաբանեք։ Ինչպես արդեն նշեցիք, շնամի մեկնողում է արդեն մայիսի 12-ից խաղաղ պայմաններում, եթե մենք կարող ենք այս անվանել, գերեվարում են մեր զինվորներին, 6 ծիծարը, մեր զինվորներին դրաման է տրված չկրակելու, շատերը ավազանում են, որ կառավարները, որոնք մեկնում են որպեսի դիտապաշտոնական մարտերում, կամ այսպես ասենք, կանգնում են սահմանի զինվորի կողքին, վերջիններին զինակատում են, իրավիճակը բավականի լարված է, ճիշտ է երևի Նիկոլ Փաշինյանի խոսքով մեկնաբանենք, բայց միաբան, ինչպես ինքը վերջին այս արդյունքի մասնակցությունից հետո իր Facebook-յան լայվի ժամանակ ասաց, բայց մենք տեսանք 3 վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար այսպես տարբեր վարչական շրջաններում հանդիպումների եւ մի քանի շատ տարօրինակ շեշտադրումներ արեց, առաջինը այսպես տարօրինակ վերցուցը եւ իր կողմից բավականին իմաստանի, տեսեք, նշում է, որ սև լճի 30%-ի համար պետք է պատերազմեն, այսպեսի արտահայտություն է անում, հետո խոսում է, որ երկու մի սարի ուղի տարի 12 ամիսություն է մեզ զինվոր այդ սարի ուղի իշներից է բերել, խոսում է, չի դեմ է իրավիճակի մասին, բայց եվ մենք տեսնում ենք, որ օր-օրի իրավիճակը բավականին դառնում է եւ այսպես առաջանում է շնամի։ Ես խնդրեմ ձեր մեկնաբանությունը, ինչ են դուք, որ եղել եք մարտի դաշտում, ինչ է նշանակում սարիգուտի կարի տասնեք պավիտյունը, ինչների սեպեր, մանրանք ուզում դուք ազդակի կասացին, որովհետև երեք պատերազմով է կանցել եւ վստահաբար տեղյակ եք, թե ինչ է նշանակում այսպես մեզ համար շատ կարևոր այդ բացումները, որոնք նաեւ նրանք անվանում, նրանք շատեր իշխանցաներ բացումներ անվանում են, ամայի տարածքներ կամ չվերացվող բացումներ, ինչ է նշանակում, եթե մենք չվերացնենք դա, չստանանք դամի այդ մեր սարիգուտին։ Ես կասեմ հետեւյալը. Մի մարդ, որ ինքը բանակում չի ծառայել, ինքը չգիտի, հասարակ մի հատ ավտոմատից տամ քանդի հավաքիլ, որ չգիտի, նա ինչ գիտի այդ սարի, ոնց ասեմ, սարի պահպանիլը, թե սարը ինչ նպատակ ունի, ինչ դերակատարում մեր երկրի համար,
Ինչու է այսպեսի հայտարարություններ անում։ Որտեղ ես Իրան հարցնում ես, ինքը պատերազմի սկզբից ասում է՝ մի կասկածեք իմ վրեն, իմ գերագույն հրամանատարության վրա։ Հաջորդ օրն էլ ինքը Իրան դնում է, ասենք, սովորական մի հատ պատգամավորի տեղ, ասում է՝ պատգամավորը կամ վարչապետը ինչ գործ ունի գերագույն հրամանատար լինելուց։ Արդեն պարզ երևում է, որ ինքը հասարակ մի բան ասեն, չի կարողանում խոսա մեր գերիների հարցով, խոսում է նախկիններին ա քննադատում, չէ՞ որ 30 տարի է այդ մեր ստեղծած բանակը, մեր պետությունը։ Մենք ենք ստեղծած։ Ինքն էլ թերագնահատում է նախնիներին, մտոմ ինքը ինչ ա արել, ինչ ա ստեղծել, ոչ մի բան։ Ասում են նախկինները զինվորին հավասարակելով են կերակրել։ Սուտ է ասում, տենց բան չկա։ Հիմա էլ հայտարարում ա, որ ես իմ ինչ ա արել ինքը, ինչ ա արել ինքը, կահավորել ա, ինչ ա կահավորել։ Ելակա կերցանում։ Չէ, չի, զինվորին, զինվորին, բարձը քարնա։ Որ կարա հայրենիք պահի։ Ես մի բան ավելացնեմ, տեսեք, ես ծառայել եմ 2014-ից 2016 թվականները, եւ երբևիցե չի եղել զինվորի մտածելակերպի մեջ այնպիսի հասկացողություն, օրինակ թշնամուն ծեծել, լարել, չգիտեմ, հայհոյել, այս հասկացողությունը սարսափելի վտանգավոր է։ Թշնամու հետ հարաբերվելը սարսափելի վտանգավոր է նամանավանդ այս իրավիճակում։ Օրեր առաջ ես կրկին հայտարարել էի, սակայն հիմա տեսակ 6-ը գերի ունենք արդեն։ Մեզ համար եղել է հետևյալ խնդիրը. հակառակորդին հայտնաբերելուն պես հակառակորդին պետք է ոչնչացնես, կամ եթե հնարավորություն ունես, պետք է գերի վերցնես։ Ուրիշ հասկացողություն չկա, եւ եթե իրենք այսօր ասում են, եթե կրակենք պատերազմ կսկսվի, սա ուղղակի աբսուրդ է, այսինքն ինչ, ուրեմն մենք պիտի ամեն ինչ բացենք, որ գան մտնեն, մինչեւ Երևան հասնեն, չի կարելի այսպես վախեցնել, հասկացանք, լավ, պետությունը պարտվել է, դավադրություն են արել իրականում, ոչ թե բանակն է պարտվել, այլ թիկունքից են այնպես են արել, որպեսզի պարտվենք, սակայն սրան առանձին կանրադառնանք, բայց այսօրվա դրությամբ այսքան վախեցնել մարդկանց եւ այսքան ստորացնել հայ զինվորի կերպարը, արժանապատիվ զինվորի կերպարը, որը ուղակի, չգիտեմ, իր մարմինը կտոր-կտոր է արել պատերազմի օրերին, որ մի միլիմետր հող չհանձնի։ Հիմա այսօր իրենք ասում են, այդ սարերը ասում է, ինչ պետքա ձյունա այդտեղ։ Այսինքն, եթե այդ ձևով վերցնենք մեր երկիրը, հիմնականում լեռնային շրջաններ ա, կամ ասում են ժողովրդին, մենք քաղաքացիներին պետք է պաշտպանենք, ամայի տարածքները ո՞նց պաշտպանենք։ Սա մի բան ա ցույց տալիս, որ իրենք այն մարդիկ են, ովքեր գաղափար չունեն բանակի մասին, ռազմական գործի մասին, ընդհանրապես կամայական ծառայած զինվոր, կամայական, իրենցից շատ է հասկանում բանակից եւ ընդհանրապես զինվորական կյանքից, եւ ուստի ես կոչ եմ անում բոլոր կռված տղերքին, չի կարա էլի օրինակի համար իրանց նման հերոս տղերքի գերագույն հրամանատար կոչվի մի մարդ, ով զենք բռնել չգիտի, ով ընդհանրապես բանակում չի ծառայ։ Ես այսօր, երբ որ հիշում եմ առաջնագծի հերոս տղերքին, հիշում եմ հերոս հրամանատարներ, իմ հրամանատարների Շակարյան Սերգեյին, Կիրակոսյան Հայկոյին ու շատ զինվորների, ես ուղղակի ամոթից գետին եմ մտնում, որ ունեն այսպիսի գերագույն գլխավոր հրամանատար կոչված, որը ընդհանրապես պատկերացում չունի բանակի մասին, ու գիտեք խնդիրը որն է, չունենալով հանդերձ, նա իրեն այդ ասպարեզա գցում, գցում է, հետո չի կարողանում, հետո ասում է, ես ինչ գործ ունեմ բանակի հետ։ Ու այս աբսուրդ իրավիճակը, էլ եմ ասում, սիրելի վիրավորներ, մենք ենք հատուցում, այսօր ամենածանրը մենք ենք հատուցել, մենք երիտասարդ լինելով այսօր դարել ենք հաշմանդամ, բայց այդ չի նշանակում, որ պիտի հանձնվենք, որ պիտի խեղճանանք, որ պիտի սուս մնանք ու թույլ տանք, որ ուրիշները հելնեն ու իրանց մեջ գցեն, հելեք եւ սկսենք պայքարել, միավորվեք եւ ձեր որպես երկրի տերեր, որպես երկրի սահման պահողներ, ձեր խոսքը ասեք, որովհետեւ ձեր խոսքն է ամենակարևոր, որովհետեւ դուք եք այս երկրի տերերը։ Երեք Արցախը այսօր Սյունիքը Գեղարքունիքը Տավուշի մազը վաղուց է Երևանը լինի, դիտավորություններ, դավադրություններ, դավաճանություններ, անմեղսությունակություններ, անկարողություններ, անճարությունը, ի՞նչ է սա։ Ես երևի կասեի, բոլորը միասին կա այս ամեն ինչում, ես տեսնում եմ, որովհետեւ այստեղ եւ դավադրություն հիմքեր կան, տրամաբանությամբ որ մտածում ես, այսինքն իրավա այդ
Եթե այսօր շատերը ասում են մենք պատգամավոր ենք, մենք ինչի պիտի գնանք առաջնագիծ, մենք վարչապետ ենք, մենք ինչի պիտի գնանք առաջնագիծ, մենք դիվանագիտական հարցերով ենք զբաղվել, բայց մի հատ եկեք ցույց տվեք մի բան, որ այս 44 օրվա ու այս ամիսների ընթացքում դիվանագիտական մի բան այս երկրի համար արել են, ոչ մի բան չեն արել, ոչ մի բան, դիվանագիտական պարտության պատճառով պարտվել է զինվորը, իրանք հրահրել են, ստեղծել են պատերազմ եւ ամեն ինչ թողել են հասարակ զինվորի, հրամանատարի ու կամավորի ուսերին ու քաշվել են աչք կամ ձախ։ Ու այսօր էլ իրանք իրանց որդիներին են ռեկլամանում, ասենք այդքան վիրավոր, այդքան կես մարդ դառած տղեր կան, Նիկոլ Փաշինյանը գնում է ազգային ժողով, ասում է, ինձ որդին կռվել է ամենաթեժ տեղերում, որտեղ, այսինքն դու քո որդուն ինչ ես ռեկլամանում, այնքան վիրավոր տղեր կան, գնա իրանց փառաբանի, իրանց գովաբանի, մարդիկ երկու ոտք չունեն, երկու ձեռք չունեն, մարդիկ այսօր հլը թող գնան մի հատ հիվանդանոցները շրջեն, տենան ինչ վիճակում են, թող մի հատ հլը հարցնեն, թող տենան ինչով են ապրում, մարդիկ Արցախից թողել են տուն, տեղ չունեն, այսօր ընկած իրանք իրենց շահերն են առաջ բրտում, եւ ես էլ եմ ասում, հարգելի վիրավորներ, եթե դուք ձեր իրավունքների համար չպայքարեք, կանտեսվեք, կմնաք այդպես ու վաղը մյուս օրը առանձին կգնաք, ձեր հարցերը լուծող չի լինի, ձեր խնդիրները լսող չի լինի, ձեզ կանտեսեն կարհամարեն ու դուք կմնաք ձեր ցավերի մեջ, կմնաք եւ կտարապեք տարիներ շարունակ ու ձեզ որովիցե մեկ ուշադրություն չի դարձնի, այսօր կան մեկը կասի իր քաղաքական հարցերով, մյուս դուք ելնեք եւ ձեր հարցերը առաջ տարեք, ձեր երկրի, ձեր պետության հարցը առաջ տարեք, ոչ թե թողեք որովիցե նեղ անձնական շահեր առաջ գնա այսօր, սա է մեր կոչը։ Դուք վիրավորում եք ստացել պետությունը, դեր կանտեն դեզ։ Գիտեք, վիրահատությունները արել են, ես օրինակ իմ անունից կարամ ասեմ, ես դրան, բայց մարդիկ գիտեմ, որ ասում են, որ իրանք անգամ դրա համար վճարումներ են կատարել, ես չգիտեմ հիմա ում ոնց են վերաբերվում, ինչ են անում, բայց համենայն դեպս վիրահատություններն արել են, բայց օրինակի համար թոշակը վիրավորի որպես, մինչև հիմա մենք զինվորը որպես զինվորական չենք ստանում, այսինքն որպես մենք ստանում ենք ուղղակի քաղաքացիական, ընդհանրապես 25,000 դրամ, այսինքն իրանք իրենց միլիոններով պարգևատրում են եւ հիմա այս ընթացքում են պարգևատրում, բայց վիրավորների, չգիտեմ մյուսներին ասում են, դե գումար չունենք, երբ որ հերթը հասնում է ամենաարժանի մարդկանց, մենք մենակ մեր համար չենք ասում, ընդհանրապես այս տեսակի մարդկանց, հիմա մեկը ունի այսօր կարող հնարավորություն, հազարները չունեն, եւ չգիտեմ դուք կարող եք ասեք ձեր հետ կապված ոնց է իրավիճակը։ Ես կասեմ իմ հետ կապված իրավիճակը նա պետությունը հոգում է որպես պահեստան զորային, հոգում է իմ լրիվ, ասենք վիրահատություններն է, հետո հետագայելի վիրահատություններ կա, պետությունը հոգում է դրա մասին, բայց մենակ ես չեմ այս պետությունում, այս պետությունում 15,000-ից ավել ունենք վիրավորներ, հաշմանդամներ, որոնք ունեն կարիք ու կան, հարցանում եմ տղերքից, ասում է գնացել է ինչ-որ մի հատ հետազոտման, պատի վճարվի, ինչի համար պատի վաճառվի, այդ վարչապետը այդ հարցը լուծի, վարչապետը այսինքն չունի հարց լուծելի, վարչապետի գլխավոր հարցը նա է, որ ինքը պատի առաջնահերթ պայմանագիրը իրա պահեր, ինչ որ մեկը մի հատ ստատուսագրում քֆուրավ վրաս մարդ է ղարկում կամ եսի մի միլիոն դրամ է դու գանում, բայց այլի եւ ինչքան քֆուր ասես ասում է ու իրան այսպես կողա տան, ու մեզ էլ այդ թվում նաեւ իրանց հետ, որովհետեւ էլ եմ ասում, մեզ ներկայացուցիչը դեռևս համարվում է անձնավորությունը, ու անկախ ամեն ինչից, ինչքան էլ ասեն, վայ, մենք այսպես այնպես, արտակին աշխարը մարդիկ դա են հասկանում, որ այսօրվա դրությամբ մենք այնքան չկանք, որ մեր ղեկավարը մնացել պարտված ղեկավարը, այսինքն ամեն մարդ պիտի նաև մտածի ոչ թե իր տեսանկյունից, մի հատ մեծ միջազգային տեսանկյունից նայես ամեն ինչին, նաև ուրիշ պետությունները ինչ են մտածում արդյոք այսօր մեր մասին, մեր տեսակի մասին, սա խայտառակություն է, ամբողջ սփյուռքի հայությունով գլուխները կախած ամոթով ման են գալիս, էս ուղղակի անհնարին մի հատ բան է, խայտառակ մի հատ բան։ Լավ, եթե հարցնեք, համոզեք, անդրադառնալով թեմայի, ինչ եք կարծում, ապահով պետությունները շուտապում են լինելի վերադարձի հնարավոր, հա, քանի որ վարչապետը վերջին անգամ, երբ որ ինքնաթիռը վերադարձավ, դատարկ, հա, այդ ինքնաթիռը, ինչ կասեք լինելի վերաբերյալ հարցերը։
Ես մի բան կարող եմ ասել, գերիների հարցը մշտապես շահարկվել է այս ամիսների ընթացքում ու շարունակում է շահարկվել։ Ռեալ գործողություններ չի արվում, դիվանագիտական գործողություն։ Միմիայն, եթե կարող եմ, ես միշտ անկեղծ եւ ազնիվ եմ, մարդու իրավունքների պաշտպանի կողմից է քայլեր ձեռնարկվում, իր ուժերի չափով հնարավորինս տեսնում են կանոնը, ո մարդիկ ուժ չեն, բոլորն են դա տեսնում, բայց իրենք ուղակի անկախ իրենք կարող են գնան ասեն եկեք Սյունիքը տանք, որ գերիներին բերենք։ Միայն այս պարագայում իրենք կարող են, այսինքն այսպիսի թեզեր կարող են բերել, կամ էդ էլ կխապի Ալիևը, կվերցնի ու էլի չի տա, ու նոր կամ կկտա, ոնց որ այն ժամանակ նորից նոր գերիներ կվերցնի, որովհետև անկազմակեր վիճակա, այսինքն տեսակ մի քանի օր առաջ 6 հոգու խաղաղ պայմաններում գերի վերցրին կրկին։ Եթե մենք մեր բանակը չենք զորացնում, եթե այսօր զինվորին ասում են գնա մի կրակի, չգիտեմ ես մի արա, այդ զինվորին տանում են, ճշնամուն նորից գերի են տալիս, էլ գերի բերելու իմաստը որն է, այսինքն ես մի կողմից տալիս են, մի կողմ համ հողն են տալիս, համ զինվոր են տալիս, այն մի կողմից բերում են ու այսպես քանդվում ամեն ինչ։ Ես էլ եմ ասում, միայն ու միայն այս վիրավոր տղերքի համախմբմամբ ու իրենց հստակ անշահախնդիր կարծիքը պահանջը դնելով կկարողանանք այսօր հարցը առաջ տանել, որ ամեն մեկը իրան չքաշի։ Եվ այո, նույն գերիների հարցը հստակ պետք է բարձրացվի գերիների ծնողների, զովասների ծնողների հետ միասին, մեր տեսակի, ովքեր որ հատուցել են ամենածանր ձևով այս պատերազմում, իրենք պիտի ամենաբարձրը խոսան այս երկրում, իրենք պիտի իրանց կարծիքը ասեն, ոչ թե այսօր, չգիտեմ, անուններ չեմ ուզում հնչեցնեմ, բայց այնպիսի մարդիկ են խոսում, որ պատերազմի ժամանակ նրանք ընդհանրապես նրանք բանակում էլ չեն ծառայ, բայց ամենա ամբողջ Facebook-ը թերթում էս իրենք խոսում են կռվից, այնքան չխոսեցինք, այո, այս ժամանակներին մենք ասեցինք լուր մնանք, բայց ոնց հասկանում ենք, չի լինի այդպես, չպիտի թույլ տանք այդ տեսակը, այսօր գա այսպիսի մարդկանց, որ համեստ են, շնորհքով են, ոտք են կորցրել, ձեռք են կորցրել, մարմնի մասեր են կորցրել, գան այդ մարդկանց, չգիտեմ, ուզենան իրանք իրան շահը առաջ տանեն, այդ մարդկանց էլ հետին պլան մղեն։ Պետք է լուծումը ինչպես եք տեսնում, եթե չանփոփեք մեր զրույցը, երբ նորոգում ինչպես եք տեսնում, ինչպես նաև ես մեկ անգամ ձեր միավորման նպատակը որն է լինելու և ինչի շուրջ եք հավաքվում։ Մեր միավորման նպատակը առաջինը լինում է սկսած հրատապ հարցերի լուծումից։ Այսօր վիրավոր տղերք կան, ունեն հացի խնդիր, ունեն կացարանների խնդիր, ունեն տարբեր հարցեր և անհատապես իրենց հարցերը անտեսվում է։ Բացի դրանից ամենաառաջնային խնդիրներից մեկը մեր բանակի, մեր զինվորի անվտանգությունն է։ Այսօր դուք պատկերացնում եք, եթե առաջ ասում ենք Հադրութը, Ջաբրայելը, ծնողները նեղվում էին, որ իրենց զինվորները այդտեղ են գնացել ծառայության, այսօր նեղվում են, որ Գեղարքունիք, Սյունիք, այնտեղ են իրանց զինվորները, այսինքն վտանգը տեսեք ուր է եկել հասել։ Եվ այսօր այս վտանգը ամեն գիշեր դուք պատկերացնում եք այդ ծնողների հոգեվիճակը, ոնց են քնում, ոնց են արթնանում։ Ես մայր եմ ունեցել, բանակ եմ եղել, այն ժամանակ դեռևս, այո, ապրիլյան պատերազմ եղավ, բայց ես հասկանում եմ այս մարդկանց հոգեվիճակը, մեղք է ժողովուրդ, այս ծնողները մեղք են, և այո, հիմա շատերը մեղադրում են, ասում են, բա ինչի ձեն չեն անում, բայց այդ մարդիկ ամեն մեկը առանձին մասնատված իրանց տներում նստած ոչ մեկ չգիտի ինչ անի, չկա նախաձեռնող, չկա առաջնորդող, և դրա համար այդ մարդիկ չեն հասկանում ինչ անեն, տները նստած տառապում տանջվում են, ես շփվում եմ շատ մարդկանց հետ, ամեն գիշեր իրենք չեն կարում լուսացնել նորմալ վախենալով, տեսնելով այս գերիների, այս բարձի թողի իրավիճակը, և այդ ծնողները իրոք ասում են մեղք են, ամեն մեկը էլ քույրեք, մայրեք, հասկացեք ինչ են զգում այսօր բանակում զինվոր ունեցողները, և պետք է բանակը հրատապ, ապա քաղաքական վերցնեն, և բանակը գոնե բանակը թող ուժեղացնեն, այստեղ քաղաքական ինչ պայքար գնում է, ով ընտրվում է, ով դառնում է, այդ գնում է երկրորդական հարց, բանակը պետք է դառնա ապակաղաքական, և հենց հիմա արտակին ձևով պաշտպանի այդ զինվորները, բան չեն, էլ մարդիկ 20 տարի մեծացել են, իրանք գերի են տալիս, հելնում գնում են Գեղարքունիք, սկսում են շոուներ կազմակերպել, լավ կլինի, հեսա հետ կբերենք, վաղնել են տալու, ես էլ եմ ասում, մեղք են, ժողովուրդ ջան, ձեր երեխեքի դիակներն են բերելու, հասկացեք։ Տեսեք, այստեղ կան երկերը մեկնաբանություններն եմ ես նայում, օրինակ Լիաննա Գասպարյանը գրել է, ապրիլյան պատերազմ ունեցան զոհեր ու վիրավորներ, նախկին նախարարներից որ մեկը օգնեց, ներողություն եմ խնդրում, ձեզ ծախված են անվանում։
տեսեք, արդյոք համեմատելի է ապրիլյան պատերազմը այս պատերազմը, եթե կարելի դուք եղել եք ապրիլյան պատերազմին, եւ ապրիլյան պատերազմը մենք ունեցանք թող այսպես ամենաբարձր հաշվարկով ասենք 100 զոհ, ոչ թե 5000, այսքան ամեն խորացնել, ապրիլյան պատերազմը մենք դերի մեջ ունեցանք, ապրիլյան պատերազմը մենք Արցախ չկործրեցինք, ապրիլյան պատերազմը մի վերջը ծնողը իջ որդուն չկործրեց, ծնողը ծնողների գերեզմանը չկործրեց կամ թողեց դուքին, խնդրեմ դուք մեկնաբանեք։ Ես մեկնաբան եմ այդ բանով, հենց խի ապրիլյան պատերազմից, գալիս եք 90-ական թվականներից, որ այն ժամանակ զենք զինաբ են, մթեր չի եղել, զորով են հայթայթել, առանց զենքի տարածքները ինչքան որ հազնվելա, ազատագրել են, ապրիլյան պատերազմի ժամանակ ինչ է եղել, 4 օր տևել պատերազմը, քարորյան, ինչ կա տեղ ծախվածի, ով ա ծախված, ծախված չկա տեղ, ոչ մեկը։ Են մարդն ասում, որ ծախված են կամ ես իմ ինչ, ով չի հասկանում, թե ինչ ա նշանակում պատերազմ։ Այդ ժամանակ էլ ոչ տարածք են կորցրել, ոչ այսքան զոհ, վիրավոր, հաշմանդամ, գերի չենք ունեցել։ Իսկ այս պատերազմում երևում ա, որ ծախված ա իրը։ Հիմա մեկը ես ասեմ, այն զորամասի հրամանատարական կետը մենք հետ ենք վերցրել, որ պատի պահեր մեր արծիլերյան։ Ու չի կարողանում պահի, պատերազմը առաջի օրվանից մի շաբաթ վերահսկողությունը մեր ձեռն ա եղել, առաջ խաղացում էր գնում, իսկ ոնց ստացվեց, որ միանգամից հակաօդային պաշտպանությունն էլ վերացավ, հրետանային գունդն էլ վերացավ ու պարաժը գցին, որ ծախված ա, դե տեսեք, որ հիմա է այս պատերազմն ա ծախված եղել, հիմա մի բան ու պարզ ամեն փաստերն էլ ենա երևում ա։ Եթե նորից եմ ասում, ծախված չի, դու պայմանագիր ես կապել նոյեմբերի 9-ին, լույս 10-ը, հիմա դու խիչ ես քո այդ Հորեղբոր Ալիևի դպարտադրում, որ ինքը պահի այդ կետերը, ոչ թե ոնց մատը ճտացնում ես, Սյունիք ես տամ, Եղարկունիք ես տամ, դե արդեն Երևանն էլ տված կլնես։ Նորից եմ իմ կոչավ դիմում իմ կռվող ընկերներին, պատի համախմբի, համախմբի երկիրը դուրս բերի այս վիճակից։ Ես մի բան ավելացնեմ, այդ գրառումների հետ կապված, ես քանի որ ես ամեն ինչի մեջ երկար ժամանակ եմ, ես պատասխանատու հայտարարում եմ, կարող ես ազգային անվտանգությունը չզբաղվի այդ հարցերով, բայց վստահաբար ասում եմ, որ թուրքական պրոֆիլներ կան այսօր, որոնք աջակցում են նույն այս իշխանությանը, ժամանակը կգա կապացուցվի այդ ամեն ինչը, կոնկրետ Թուրքիայի շահերը սպասարկող եւ կոնկրետ այսօրվա դրությամբ նախկինում երբևիցե չի եղել այդպիսի բան, այդքան օկտատերեր, լավ վիրավոր տղեր, եթե մեզ ասում են ծախված եք, եթե մարդիկ իրանց ոտքեր, իրանց ձեռքերը կորցրած նստած են, նրան թուրքը կարա իրան այդպիսի բան թույլ տա։ Բացի դրանից զովասների ծնողների, անհայտ կորած տղերքի ծնողների պրոֆիլների տակ տեսեք ոնց է կոնկրետ քարոզ գնում, այսինքն այս իշխանության ամբողջ բյուջեից ծախսվող փողերը, ֆեյքերը, մյուսները, ինչ որ այլ տպավորություն ստեղծելու համար նրանք նստեմացնում են ամեն բան, կլինես վիրավոր, կլինես զոհված, սա Նիկոլ Փաշինյանի կոնկրետ ոճն է, դուք լավ գիտեք, որ նա եղել է լրագրող, եղել է դեղին մամուլի ներկայացուցիչ եւ իր անձնական հրամանն է, ես պատասխանատու ասում եմ, թող այսօր լսեն այս ամեն ինչը, ժամանակը կանցնի ու այս ամեն ինչը հատ-հատ կապացուցվի, կտեսնեք, որ կոնկրետ ովքեր են զբաղվել, քանի ֆեյքերի պուակա եղել, Նիկոլ Փաշինյանը 10,000-ից ավելի ֆեյքերի պուակ ունի, որը բուծվում է պետության բյուջեից, այդ թվում Սփյուռքից ուղարկված փողերով, որոնք որ ուղարկվել է վիրավոր զինվորներին, նա այդ գումարները ծախսում է, որպեսզի հայոյանքներ եւ վիրավորանքներ գրի վիրավոր տղերքին, զովաստ, այսինքն այն տղերք, ովքեր որ ունեն, այսինքն եթե մարդը այսօր ինչ ենք ասում վիրավոր տղերքին, որ չկարանան ասեն, այ դուք չեք կռվել, դուք չեք կռվել, մարդիկ իրանց մարմնի մասերը կորցրած գալիս են, որ ի ցույց չկարողանան կեղծել որևիցե բան, եւ հենց այդ տեսակը պիտի մակրվի մեր ազգի միջից, որտեւ իրենք անձնական շահը վեր են դասում պետական շահից, իրենք այսօր 5000 դրամ ստացել են դա գրելու համար եւ գրելու են իրենք, դա անելու են, որ այդ 5000 դրամը վերցնեն, որտեւ չունեն հոգի, չունեն սրբություն, ոչինչ չունեն։ Եվ այդ տեսակի մարդկանց ուղակի ես մի բան կասեմ, որ եթե իրենք իրապես մարդ են, ֆեյք չեն, փողով չեն աշխատում։ Տեսեք, եթե անգամ ֆեյք է, դա գրողը մարդ է, ռեալ մարդ, գոյություն ունեցող մարդ։ Եթե ինքը համաձայնել է, վերցնել է գումարը, կամ եթե անգամ առանց գումար վերցնել, ինքը նման քայլի է դնում, գոյություն ունի։ Եկեք նաձ այո անվանեն ֆեյք է, բայց որոնց հետևում կանգնած են իրապես մարդիկ, մեր հայրենակիցները, որոնց մենք դրսում
հանդիպում ենք հստակաբար, առանց իմանալու, որ ներկայ մարդիկ են, ովքեր վիրավորում ստացածների, զոհվածների, ծնողների, անհետ կորածների ծնողների, ընդդիմության, իշխանության բոլոր գրավումների տակ կամ մեկնաբանությունների տակ հայրենիքներ են դրում։ Ես ձեզ պատասխանատու ասում եմ, դա համակարգված կոնկրետ ծրագիր է, կոնկրետ ուժերի կողմից, եւ դա ուղակի ապացուցված է արդեն, եւ դրանց վրա այդքան էլ ուշադրություն պետք չէ դարձնել, եւ դրանցով ինչ որ փորձել, նրանք գրում են, որ բիզի ազդեցության տակ գցեն մարդկանց, հենց դա է ամբողջ խնդիրը։ Ես նաեւ ցեզ ուզում եմ հարց ուղղել, տեսեք, Թուրքանավեր մեր տարածքից մտնում եւ գերի է վերցնում։ Հրաման է տված չկրակելու։ Դա միշտ ինչ պետք է անի սահմանի կառավարի որը ոքան կարող է շարունակվել, մերոնք են նրանք գալիս են մեր տարածքից են մեզ դուրս որոնդում, մերոնք են նրանք դուրս որոնդում, հայերում են իրար քաշքշում, ծեսկտոց եւ այսպես կամաց-կամաց Թուրք առաջանում է։ Ինչ պետք է անի սահմանի կառավարի որը, դուք ինչ կարող եք ասել մենակ պաշտպանությանը։ Ես կասեմ հետեւյալ մի բան, եթե զինվորին հրաման ես տամ, առաջնահերթ Սյունիքի մարզում զենքերը հավաքել տվավ, պատճառաբանեցին, որ խմում կրակում են, էդի պատճառաբանություն չէր, էդի մեզ համար արդեն հասկանալի էր, զենքերը հավաքում է, ուրեմն դու անելիք չունես, երկու օր հետո տրանից մտան Սև լճի տարածք, ղեկավար ես, խիչի այդ մեր ղեկավարի լրիվ հաստորեն իր ատուլությունն է ու իր ցանկությունն է, ինչ որ մեկի կմակատարնա, ինչ ասում է անում է, բոլոր տարածքները տան։ Զինվորը ինչ պետք է անի, զինվորը ընդամենը հրաման կատարող է, ունենք պաշտպանության նախարարություն, պաշտպանության նախարար, պաշտպանության նախարարն էլ է շատ թույլ, ինքն էլ է ենթարկում, ինչին, բայց զինվորին տաս, գլխավոր շտաբի պետը ով է, գլխավոր շտաբի պետը էնի իրավունք չունի կոչվի շտաբի պետ, Արտակ Դավթյանը, այդ հարցերը իրանք պատի լուծեն, իրանք պատի հրաման տան, անեն, ոչ թե իրանք ենթարկվեն, դե եթե չկա զինվոր, չունես սահման, ուրեմն շտաբի պետ, պաշտպանության նախարար պետ չի։ Ինչին են ենթարկվում իրենք, նպատակը ո՞րն է, այսինքն մեր զինվորին մեր տարածքից գերեվարում են, մենք զոհեր ունենք արդեն։ Ունենք, հա, ունենք, զոհ ունենք, գերի ունենք, ու սենց ինչքան շարնակվի ունենալու ենք։ Էդի վարչապետի, ասում եմ, վարչապետի ծրագիրն է, ինքը ուզում է Թուրքիայի պրեզիդենտի համաձայնությամբ սարքի թուրան, մեր ստեղծած պետությունը, հայ ենք, հպարտանում ենք, հպարտանում էինք, մեզ հայ են ասում, հաղթանակած բանակ ունենք, ամբողջ երկրագունդը ուրախ էր, ցնցված, ուղագիտում իր ձևի, խի հիմա սենց դեռը, որտեղ չի կարողանում ինքը, եթե չի կարում, թույլ պարտված է, ուզում է լրի կործանման տանի, մեկ չենք թողատա, միասնական, հենց դրա համար էլ համախմբվել են, և ես էլ եմ ասում, իրենց, իրենց տեսակի կարգախոսը հետևյալն է, չկա ընտանիք, չկա հայրենիք, չկա պետություն, իրենք ասում են պիտի սաղ սահմանները բաց լինի, Թուրք կլինի, ադրբեջանցի կլինի, իրենք դա դեռ բարձրաձայն չեն ասում, բայց իրենց ծրագիրը, իրենց տրված վերևից ծրագիրը դա է, բայց մի քանի ամիս առաջ մեր ընկերներին մորտում էր հենց ադրբեջանցին, և բոլոր տեսանյութերը նաև տեսել են ժողովուրդը, հիմա իրենք եկել են, ասում են գնանք առևտուր անենք ադրբեջանցիների հետ, գնանք ընկերություն անենք իրանց հետ, դե դուք պատկերացրեք մարդ ինչքան սրբություն պետք չունենա, որ իր հարազատին մորթացին, սպանացին, ասի գնա մետը նորից մտերմություն անեմ, դե թող ամեն մեկը իրան հաշվի տա, ինքը արդյոք ուզում ա դառնա այդ սրբապիղծի տեսակ, արդյոք ինքը ծախում ա իր հոգին, թե արդյոք ինքը մնում ա մինչև վերջ պայքարում ա եւ արժանապատիվ հայ ա մնում, այսքան բան։ Եվ այս ամենի զուգահեռ մեզ սպասում են ակտիվ քաղաքական ընտրություններ, արդյոք ճիշտ է այս փուլում խոսել ընտրությունների մասին, գնալ ընտրությունների, եւ Թուրք հայրենիքից ներս է, երբ Երևանում է մեր զինծառայողների, թե պետք է գնալ ընտրությունների, պետք է ընտրություն անել, եւ օր առաջ այսպես հեռացնել այս իշխանությանը, ինչպիսի ընտրություններ է սպասում։ Միանշանակ այս ամեն ինչի պատճառը հենց քաղաքական է,
այս պարտությունները գերինի ամեն ինչի պատճառը քաղաքական է եւ մեղավորը Նիկոլ Փաշինյանն է իր թիմն է եւ քաղաքական process-ները ոչ թե պետք է այլ հրատապ է բայց դրան զուգահեռ պետք է բոլորը համախմբեն եւ արտակին բանակը գոնե բանակը առանձնացնեն փորձառու մարդկանց բոլորին դստեն բանակ եւ բանակը գոնե առանձնացնեն բանակը մեր պաշտպանությամբ զբաղվի իսկ ընտրությունները միանշանակ թող գնա մենք տեսնում ենք որ այսօր կարող է մի ամսվա ընթացքում մենք չհասցնենք էլ այս ընտրություններին էլ գնանք, որովհետև ամեն վարկյանը պայթյունա վտանգ է, ամեն վարկյանում կարող ենք մենք կորցնել նորից հողեր, նորից տարածքներ եւ հետո լավ, ասենք ուրիշ ղեկավար եկավ, դուք պատկերացնու՞մ եք ինչքան դժվար է լինելու այդ հողերը նորից հետ բերել։ Լավ, այդ հողերն էլ եթե անգամ ուզենան կարանան, թեկուզ դիվանագիտորեն, բայց զոհվածներին ո՞վ է հետ բերելու։ Բայց կան խեղված ճակատագրերն ով է կարողանալ, ոչ մեկ չի կարողանալու այդ բերի։ Դրա համար եկեք ցույց չտանք, որ գոնե դա լինի, որ վաղը չկանգնենք, ասենք, լավ, վաղը, եթե այսօր գիտենք, որ 100% Նիկոլը եւ իր թիմը մեղավոր են, եթե կանգնանք ու ասեցինք էլ, որ ահա իրանց թիմը մեղավոր է, ապա ցուցվեց վաղը, դրանից հետ են գալու մեր զոհվածները, չեն գալու հետ։ Եվ այդ է պատճառը, որ մենք ասում ենք, եկեք գոնե մեր արտակին անվտանգությունը ուժեղացնենք։ Սրանց հետ ասում են, որ լեզու գտնել չի լինում, չեն հասկանում, ինչ բացատրում ես, չեն ընդունում։ Ես դա հասկանում եմ, որ Նիկոլ Փաշինյանը կապրիզնի, էգոիստ, անուղեղ անձնավորություն է։ Նա ոչ ռազմական գործ չի ալսում, ոչ փորձառու մարդու է ալսում, բայց դե հիմա պիտի եթե ճնշում լինի, բանակը անկախացվի այս իշխանությունից, ընդհանրապես պետությունից, հանձնվի որոշ մարդկանց, ապա քաղաքական պաշտպանեն մեր երկիրը։ Փորձառու սպաներին, հրամանատարներին, բոլորին նշանակել, ովքեր որ այսքան ժամանակ ապահովել են մեր երկրի անվտանգությունը այս տարիների ընթացքում, հին, նոր, չգիտեմ, այդպիսի հասկացողություն չկա։ Փորձառու մարդիկ այս 10 տարիների, 20 տարիների ընթացքում այս բանակը պահել են, շենացրել են, այդ բոլոր մարդիկ թող նորից վերցնեն այդ պատասխանատվությունը։ Այսպես փորձում են իրենք դուրս թողնել, բայց եթե մենք հասկանում ենք, չէ՞, որ իրականում յուրաքանչյուր հարցում քաղաքականություն կա, եւ եթե իրենք ուզում են գերիների մասով որևէ տեղեկություն ստանալ կամ իրենց զոհված զավակի հարազատի մասին ինֆորմացիա ստանալ, անհետ կորացի մասին, ի վերջո պետք է իրենք մտնեն այս գործընթացի մեջ։ Ինչու են այսպիսի կեցվածք դրսևորում այս մարդիկ։ Իհարկե նրանց միշտ հասկանալով ոչ մի ձեռներ չեն կարող նրանց մեղադրել կամ չգիտեմ այլ որակումներ տալ, բայց ինչպես են իրենք պատկերացնում հարցի լուծումը, եթե իրենք փորձում են իրենց ամեն կերպ դուրս թողնել քաղաքական հարցը։ Ես իրենց մի բան կասեմ, որ իրենց որդիները քաղաքականության զոհ են, քաղաքականության պատճառով են գերի եւ այստեղ չկա որևիցե պատերազմ հասկացու, ամեն ինչ քաղաքականության մեջ է եւ քաղաքականության խնդիր է։ Այսօրվա դրությամբ նորից եմ ասում, զինվորը 44 օր մարդ տնչել է, բայց այսօր եկեք տեսեք, քաղաքական կորպուսը ոչինչ չի արել եւ դուք հասկացեք մի բան, որ ձեր որդիները ամեն ինչ են արել, ամեն ինչ, ամեն անհնարին արել են առաջնագծում, բայց այստեղից չի եղել օգ, թող 10-րդ օրը կանգնեսնեն պատերազմը, հիմա հազարավոր տղաներ զոհված չեն լինի, թող 5-րդ օրը կանգնեսնեին, քառորյա պատերազմը եղել է հերոսամարտ, եղել է հաղթանակ, եւ 4 օրում եթե կարողացել են կանգնեսնեն, ինչքան էլ քննադատել ենք, ես ենք ասել, են ենք ասել, բայց այսօր փաստն է արձանագրվում, թող վերջ, թող կանգնեսներ 10-րդ օրը, թող կանգնեսներ պատերազմը։ Տեսնենք մենք այսքան զոհ, այսքան կորուստ կունենանք։ Եվ ել եմ ասում, հարգելի ծնողներ, ձեր որդիներին միայն քաղաքական պայքարի միջոցով ենք հետ բերելու, որտեղ այս մնացածը սուտ է։ Քաղաքականությունը ամենավատ վիճակում է մեր երկրում։ Դրա համար ամեն ինչ խառնված է իրար, բանակն էլ, առողջապահությունն էլ, որտեղ չկա քաղաքականություն։ Իսկ այս ամեն ինչը մտնում է այդ քաղաքականության մեջ։ Եթե չկա քաղաքական ղեկավար, ով հրամաններ է տալիս, ով բանակ է ղեկավարում, եթե չկա այդպիսի անձնավորություն, քանդված է ամեն բան, մենք ումից կարանք ինչ ակնկալենք։ Ամեն ինչ իրենք տեսնում են, խափում են, ասում են կբերենք, ինքնաթիռը գալիս է դատարկ, խաղում են ծնողների էմոցիաների հետ, եւ այո, իհարկե չպիտի շահարկվի, բայց պիտի ռեալ գործողություններ լինի, պիտի պահանջ լինի հստակ։ Այդ մարդկանց հետ չպիտի խաղանեն, ոչ մի ուժ չպիտի խաղանի, ոչ մի ուժ, կրկնում եմ, բայց գործ չի արվում, չի արվելու։ Ես պատասխանատու ասում եմ, կարող է մտածեն
չգիտեմ ինչի համար եմ ասում, բայց ասում եմ, ձեր ворտիների հետ կապված այս իշխանությունը ոչինչ չի կարողանալու անել, որտեղ նա արդեն ստրկացել է, նրան արդեն թշնամին չոկացրել է իր առաջ, եւ եթե մեկին այդպես ստորացնում են, դրանից հետո նորից սпасես, որ այդ ստորացածը կարող է հելնի ինչ որ բան փոխի, դա աբսուրդի հասնող տրամաբանության մի բան է։ Ես այսքանը կասեմ, եթե ավելացնելու բան ունեք, ծնողներին ես կխնդրեի մենակ մի բան, որ այս ղեկավարությունը չլսեն, ոչ մի տիպի չընդունեն, որտեղ տենում եք։ Միշտ մի հարցով որ ուզում եք մոտիկանակ, ամբողջ ոստիկանական իրեք պատածես պահում, որ իրավունք չունի ինքը, հակառակ լսում իրա որ զեկուցում են եկելա զոհվածի կամ անհայտ կորածի ծնող, այն պատի դռնբաց ընդունի, ոչ թե մի ոստիկանական պատեր շարի սնայպերներն էլ վերև։ Ես ասեմ, հարգարժան ծնողներ, իմ խնդրանքս ձեզ, չլսեք իրան, դուք էլ ձեր ձևով հավաքվեցեք ու պահանջը դրեք, իրան կամ հեռացնում են պաշտոնից, կամ էլ հրատապ ձևով ձեր խնդիրը հարցը թող լուծի, այդքան կասեմ։ Ասեմ են, որ ծնողները ճիշտ պետ չէ թույլները դնեն այս ներկայիս իշխանության վրա, որովհետև իշխանն որ դիմել են, ասել են, այդքան գնացել եկել են, ոչ մի տիպի իրանց հարցին լուծում չի տրվել, ու պետք է ավելի ռեալ նայել ամեն ինչին ու նայել այն կողմ, որտեղ որ կարա իրանց հարցը լուծվի, մենակ իրանք չէ, մեր ազգը, մեր ժողովուրդը, որտեղ որ իրանց հարցը կարա լուծվի, մեր երկրի անվտանգության սահմանների հետ խաղաղությունը, որտեղ որ կարա լուծվի, ով որ կարա լուծի, սենց ասեմ, պետք է նայել այդ կողմ ու քայլել դեպի այդ կողմ, թե չէ տեղում նստած կամ տեղում կանգնած քննադատելով կամ ինչ-որ մի բանով ոչ մի հարց չի լուծվելու։ Շնորհակալություն, սպասենք զարգացումների, տեսնենք ինչ է ստացվում մեզ, ձեր միավորումն է, կարծեմ դեռ առիթ ունենան խոսելու։ Այո, մենք կրկին ասում ենք, որ ովքեր որ պատրաստ են պայքարելու միավորվելու, թող կապաստատեն մեզ հետ, իրենք իրենց կարծիքները, իրենց տեսակետը, որովհետև իրենք նույնպես առաջնագծում են եղել, եւ եթե մեր բոլորիս նպատակները համատեղ են, անպայման կգնանք մինչև վերջ։ Եթե կան այդպիսի մարդիկ, թող արձագանքեն, մենք ունենք իհարկե արդեն թիմ, սակայն բոլորով չպետք է ստեղ լինեինք, հիմա մնացածը ովքեր որ կցանկանան, թող արձագանքեն եւ միան։ Շնորհակալություն։